Բարև ձեզ։ 7-րդ դասարանցիներ, մեր այսօրվա դասի թեման լինելու է խնդիրների լուծում, ուղիղ եւ հակադարձ համեմատականությունների վերաբերյալ։ Առաջի խնդիրը, որ դիտարկելու ենք, դա 413 համարի խնդիրն է։ Այն ժամանակահատվածում, այսինքն երբ որ հետիոտնը գնաց 6 կիլոմետր, հեծանվորդը գնաց 18 կիլոմետր։ Քանի կիլոմետր կգնա հեծանվորդը, եթե հետիոտնը գնա 10 կիլոմետր։ Կազմում ենք համեմատականություն, քանի որ ուղիղ համեմատականություն է այստեղ, 6 անգամ x-ը հավասար է 10 անգամ 18։ Կատարելով որոշակի գործողություններ եւ կրճատելով, x-ը հավասար է 10 անգամ 18 բաժանած 6-ի, ստանում ենք x-ը հավասար է 30 կիլոմետր։ Պատասխան 30 կիլոմետր։ Խնդրի B մասը հենվում է ոչ թե ուղիղ համեմատականության վրա, այլ հակադարձ համեմատականության վրա։ Ինչու՞, հիմա դուք խնդրի բովանդակությունից կհասկանաք։ Պարզ է լինում, չէ՞, որ նույն ժամանակահատվածում, երբ որ ուրեմն հեծանվորդը գնացել էր 18 կիլոմետր, հետիոտնը գնացել էր 6 կիլոմետր։ Հիմա հետիոտնը, երբ որ ճանապարհին լինի 2 ժամ, միևնույն հեռավորության մասին է խոսքը, հեծանվորդը քանի ժամ կլինի ճանապարհին, այստեղ հակադարձ համեմատականություն է եւ ունենում ենք 18-ը հարաբերում է 6-ին, այնպես ինչպես 2-ը հարաբերում է x-ին։ Եվ 18 անգամ x-ը հավասար է 6 անգամ 2, x-ը հավասար է կրճատումները կատարելուց հետո 2/3 ժամ։ Պատասխան 2/3 ժամ, այսինքն 120-ը բաժանած 3-ի, քանի րոպե է լինում, այո, 40 րոպե։ Հաջորդ խնդիրը 414 համարի խնդիրն է։ Մի աշխատանք 6 մարդ կարողանում են կատարել 18 օրում։ 9 մարդը քանի օրում կկատարեն այդ նույն աշխատանքը։ Պարզ է, չէ՞, որ օրերի քանակը կքչանա նույն արտադրողականությամբ աշխատող 15 մարդու, այս 15-ն էլ նույն արտադրողականությամբ են աշխատում։ Այսինքն 6-ը հարաբերում է 9-ին, այնպես ինչպես x-ը հարաբերում է 18-ին։ Այստեղից x անգամ 9-ը հավասար է 6 անգամ 18, ու կրճատում կատարելուց հետո ստանում ենք x-ը հավասար է 12 օր։ Տեսեք, 6 մարդը 18 օրում էին կատարում, 9 մարդը 12 օրում, հակադարձ համեմատականության վերաբերյալ խնդիր էր։ 415-ը 6 ներկարար մի որոշակի աշխատանք կարող են կատարել 5 օրում։ Խնդիրը հարցնում է, թե քանի մարդով պետք է ավելացնել, որպիսի այդ աշխատանքը ավարտվի 3 օրում։ Նորից հակադարձ համեմատականության հետ գործ ունենք։ Սկզբում պարզենք, թե քանի ներկարարը այդ նույն աշխատանքը կարող են կատարել 3 օրում։ X-ը հարաբերում ենք 6-ին, այնպես ինչպես 5-ը 3-ին, հակադարձ համեմատականություն։ Այստեղից 3 անգամ x-ը հավասար է 6 անգամ 5, ու x-ը հավասար է այստեղ 30-ը, 3-ի 10, փաստորեն 10 ներկարարը կարող են կատարել 3 օրում, բայց խնդիրը մեզանից պահանջում էր, քանի ներկարարով պետք է ավելացնենք, որ ավարտեն 3 օրում։ Մենք 6 ներկարար արդեն ունենք, ուրեմն 10-ից հանում ենք 6, ստանում ենք 4 ներկարարով պետք է ավելացնենք։ Այսքանը տնային աշխատանք 415-ը։ Հուսով եմ հասկանում եք այս տեսակի խնդիրները։ Ցտեսություն, կհանդիպենք։